Ավելի լավ է շատ չբացել փակագծերը, թե ինչ եմ ես զգում այս երկրի նկատմամբ։ Ես ուղղակի հիացած եմ դուդուկի հնչյուններով, Դլեյամանով։ First of all, I'm a great admirer. Շատ կարևոր է իմանալ պատմություն այն երկրի, որի երաժշտությունը լսում ես, ուր որ այցելում ես։ Ինչու եմ ասում, որ Հայաստանին մոտիկ եմ, քանի որ ես մի մաս ունեմ Հայաստանից, դաջվածք հայերենով։ Ես ձեզ տեսա առաջին անգամ և հասկացա, որ դու միակն ես։ Շատ կիմանաք, եթե շարունակությունը կարդաք։ You know too much. Դուք բազմիցս ելույթ եք ունեցել Ռուսաստանում, երգել եք մեծ թատրոնի բեմում, իսկ այսօր մենք ապրում ենք մի ժամանակաշրջանում, երբ ռուսական մշակույթը հաճախ չեղարկում են։ Ձեր կարծիքով, հնարավո՞ր է չեղարկել ռուսական երաժշտությունը առանց կորցնելու համաշխարհային մշակութային ժառանգության մի մասը։ I'm just a musician, so I don't have any attitude. Ամբողջ արվեստը պետք է ներկայացվի։ Եվ երբ մենք կիսվում ենք մշակույթով, արժեքներով և ընդհանրապես արվեստով, չպետք է լինեն սահմանափակումներ։